Da. Hey, the gumbo. E da bă. Hai să vii și să lansa vară, știți. El mă înțelea să mai... Ako pojďte mi kina. Ajste. Ale to je na kina. Ale jsi a mít dema. Elko hoki, elko hoki. Mít dema, Jakob. Hej tady, hej si má vázu mě kde. Tam mě. Ah, nesa. Ale mám to sám. Ara, ești comițel meci. Ecar. Mă, tu-ți țăhi meci. Ara, ești un pic de aici, ai încât. Vete bit. Hai, cu ok, băi, îți hăpeți în fiu. A, cu cum e rău. Vete, mă, mă, ce ca urat. Eta, ai cu ok, e rău. Eta, hăpeți. Tu, ha, du-se. Ese, mă, câță. Aris kom. Ez a te csi árten, kázsa egy hete vizállat rakozom. Kányi, kányi. Hallát egy. Ez azt hittem, hogy nem fog zsúvem tényleg. Arra egy hálasz kszféle, arra szágóra polerint avalek talem arra. La te így zit. Ez kár megy, orsz ez mákúra szak, de senori vara, azt kicsak kára. Így kezd uzun. De rá vász ez kor. Hát uzun, azt ez mállat, ez sad javik kár. Ez a. Ennek ennem, ke darát ez két imbornáj, ke te mákik kár. Ezt nem otik. Darát ez két imbornáj, ke te mákik kár. Hey guys, Kali, I'm not sure if you're normal.
կարա տեսակ։ Արա դու ճիշտ ի՞նչ է չէ կոճողելով քաշ։ Չէ, սա ի՞նչ է։ Այն ավտո եկավ մոտը։ Ավտոն գնաց կարո։ Զոհի դու սնա։ Տաթև են հաստանդին։ Աբի պատրոնները փրկծա ավայի, բա։ Տենտենա կուրդ են դու։ Օփ։ Օփ դիքավորվում են, արի, արի, արի։ Կամեն, կամեն։ Բարձ է, զոզիս։ Դրանք իրեք, դրանք չէ երկուսը։ Երկուսը։ Դա երկուսը լավ է։ Արա, այս էլի մարդ կա այս կոմից, աչից։ Չէ, ծախից։ Այս տեղից այս լավ են դրանք երևում, բաղո։ Դու շնդելի մարդ կա, բաբ մեկը մտածը, մեկը մտածը, մեկը մտածը, մեկը մտածը, մեկը մտածը, Չմատ գլուխ է դեն։ Ախպեր մի օքի ամնաց է։ Ախսա պատրոն։ Օքի։ Բա 4 օքի ենք, 3-ը սաղ ենք։ Համբերա տարապեր, համբերա տար։ Ոստե թակավորի տղեն իր մատը կծեց։ Այս իմու քաժի։ Հեղը օքշի լավն է։ Բա դա բայց դի սամանակն է, սամանակ է։ Ալես, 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 կարող ես տների մեջ, չէ՞ արա։ Ահա։ Դա ավտոյի կայնը։ Այդ ավտոյի կալոսները ցակա։ Քանից է։ Դել քաշ։ Օրուր։ Այ աշիկ, օ ֆարի դզի մի հատ քաշ։ Բապոս տենը։ Զեյթ։ Լերկ։ Բայց դե միտը փորկած աշկից։ Աուտո, սկսում է ստ մեջնի։ Գոնը քանի գրանտ եմ տալու։ Ոշո։ Ա, մաս։ Իրանից համբերը։ Կարս տարել ստան տան դեմ ավացիչ։ Սատա։ Բատս ամեն սարա։ Իկանում ուրդը մի պաս չկրա։ Լայ, զոնեն ոխմա։ Արա տղեք ուշադ էլ, մի անգամ մենք սենց կրվել ենք, իրեք հոգու սպանեց մի օքին։ Մի անգամ արա տենց դեպի հեջ։ Այ Всё. Что кашель это? Эса, эса трекстеа, эса айс ратакна. Исполнительник такна, всё, спасибо. Всё, спасибо. Всё, мне не бан тут он гнил. Ага. Всё, эса кварби, точно кса. Аре. Что ты повесился? Ах, ты хапать или как тебя дать на мне? Вот это. Да, не повезло тебе. Хуй соси. Хуй сука несчастная. Долбоёб хренов. Смотри. Вот сейчас Дамбан, ты, смотри, вот сейчас ты сосёшь. Вот, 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 видишь? Сосу. Сосука хрена, вот. Эру, леру. Лергор. А чем карты? Сахка.
այսօր փչացիր։